Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հինոսմինդա քաղաքի 3 ընտրական տեղամասերում էլ վերջին տվյալներով ընտրողների քանակը կազմել է 35-40%։ Այս ամենը կապված է բնակչության ակտիվության հետ։ Թե ինչպիսին են վերջին տվյալները Հինոսմինդայի թիվ 3 ընտրական տեղամասից, տեղեկացանք հանձնաժողովի նախագահ Արարատ Դարբինյանից։ Մեր համար 3 ընտրական տեղամասում ընտրությունները անցնում են շատ նորմալ։ Ես կասեի, թե այս ընտրությունները բոլորից ավելի շատ հաջողելի, ժողովուրդը ավելի շատ հաջողելիություն ավելի մեծ է։ Այսպես ասած, արդեն ժամը 12-ի մոտ 35%-ից ավելի ընտրող է մասնակցել։ Ոչ մի խախտում ոչ դիտորդների կողմից, ոչ մեր կողմից չի նկատվել, ընդհանում են նորմալ, դե մինչև երեկո տեսնենք, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը արդեն հասուն է, բոլորը, եթե ոչ բոլորը գոնե 85%-ը կմասնակցեն, կկատարեն իրեն ճիշտ ընտրությունը, մենք կունենանք ներկադրությամբ լավ դեպուտատներ, ղեկավար կանգեբելի, եւ հույսով եմ, որ ամեն ինչ կլինի ժողովրդի ցանկությամբ ու իգծով, ոչ մի կողքից, ոչ մի, ասենք, բանը, ինչ որ տրթում բան, ուժային բան, ոչ մի բան չի նկատվում, տեսեք, հանքիստ ամեն մարդ գալիս, կատարում իր ընտրությունը ու նորմալ ամենը։ Թիվ առաջին ընտրական տեղամասում ևս չեն գրանցվել ոչ մի խախտումներ և նկատվում է բնակչության բարձր ակտիվություն։ Активность, я думаю, что неплохая. Вот на самом деле, если реально, да, по спискам у нас 1370 избирателей, но реально 1200. 1200 из 1200 на полвторой уже свыше 300 проголосовало. Активность и дальше будет, я так думаю. Так что никаких проблем не будет. Я думаю, население вообще обычно на местных выборах более активно приходит на выборы, чем на других выборах. Наблюдать со стороны наблюдателей никаких замечаний не было. Очень много у нас наблюдателей с разных и общественно-политических организаций, и представителей избирательных субъектов, конкретно мажоритарных депутатов, там ГПРИ. Никаких, пока что, никаких замечаний мы не получили. Իսկ Հինոսմինդայի 3-րդ տեղամասում իրենց ընտրությունը կատարել են գրանցվածներից 37%-ից ավելին։